Սիրելի հայրենակիցներ, սրանք ընդդիմադիրներին փորձում են իրենց արշինով չափել, մտածում են, որ իրենց բանտարկություններից, շինծու քրեական գործերից վախեցող կա, այստեղ բանտարկվելուց վախեցող մարդ կա, լավ լսի ես ձայնը, դու լավ չես հասկացել, թե ում հետ գործ ունես, Արմեն Աշոտյանը, մեր մյուս ընկերները, որոնք արդեն տարիներ շարունակ գտնվում են անազատության մեջ, ոչ քեզնից, ոչ քո կատարածուներից չեն վախենում, որովհետև մենք ավելի թանկ բան ենք կործել ու կործնում, մեր համար այդ ամենը արժեք չունի, մեր համար ազատ կյանքը առանց Արցախի արժեք չունի, ի տարբերություն քեզ, մի հատ լավ նայ ես մարդկանց դեմքերին, ու մտածի, երբ որ քեզ բանտարկելուց լինեն, գոնե մի հոգի կգա, դիմում եմ նաև բոլոր այն պաշտոնյաներին, պատգամավորից մինչև քննիչ, ովքեր հույս ունեն, որ Փաշինյանի ասացները կատարելով իրենց անվտանգությունն են գնում, սխալվում եք, ինքը աշխարում պաշտպանում ամենակիր կաշին ու իր աթոռը, բոլորիդ, անխտիր բոլորիդ ծախելու է, այն մարդիկ, որոնք մտածում են հիմա իր ասացները անեմ, հանգիստ կապրեմ, չես ապրել, բոլորիդ է ծախելու, երես փոխանից մինչև շինծու քաղաքական գործ կարող քննիչին, ու մեկ էլ, ինչպես Ալիևին Ղարաբաղը պետք է առանց հայերի, Փաշինյանին Հայաստանը պետք է առանց հայրենասերների, ու դա չի ստացվելու, փորձես բանտարկել, փորձես սպանել, ինչպես սպանեցիր Արմեն Գրիգորյանին, չի ստացվելու, չես կարող բոլոր հայ հայրենասերներին սարքես քաղ բանտարկյալ, այնպես որ ազատություն!